Էկո հանրային հեռուստաընկերության եթերում գտնված երազ հեռուստանախագիծն է, որի շրջանակներում մենք զրուցում ենք հայտնի մարդկանց հետ եւ տալիս նրանց հարցեր, որոնց պատասխանները ձեզ էլ անպայման կհետաքրքրեն։ Այսօր իր մտքերով ու պատմություններով մեզ հետ կիսվելու է հեռուստադեմք Top 10 նախագծի վարող եւ իհարկե գեներալի աղջիկ Անի Երանյանը։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Համեցիր, հիանալի։ Նկարահանման հրապարակից ես անմիջապես գալիս։ Այո, ու պատրաստվում եմ հետո նորից հետ գնալ։ Չեմ ուզում բացեն գաղտնիքները, թե ինչ է լինելու, ինչ ես նկարահանվել այսօր եւ ինչ է լինելու գեներալի աղջիկա հերթական սերիաներում, բայց փոխարենը այսօր փորձենք բացահայտել քեզ որպես մարդ։ Այսպես ամեն անգամ դպրոց մտնելիս։ Հարազատ դպրոցում Անին միշտ են սպասում։ Ուսուցիչները միաբերան խոստովանում են, դպրոցի ակտիվիստներից է եղել։ Անի դասին անպատրաստ լինելը հատկապես նկատվում էր նրա աչքերի արտահայտությունից։ Խուսափում էր նայել աչքերիս, իրեն պահում էր մի տեսակ վախվորած, իսկ եթե այնուամենայնիվ կանչում էին գրատախտակի մոտ, փորձում էր քողարկել իր դասին անպատրաստ լինելը տարօրինակ, բայց գեղեցիկ շարժումներով։ Հետագայում դա ընդօրինակեցին դասանի մյուս աղջիկները եւս։ Առարկաներից հատկապես գրականությունն էր սիրում, երկրաչափության դասերին մի կերպ էր նստում, իսկ դպրոցական ներկայացումներին միշտ պատրաստ էր մասնակցել։ 8-րդ դասարանում էլ առաջին տեսահոլովակը նկարահանեց, թեև Անին հիմա է խոստովանում, որ ոչ երգի իմաստն էր հասկանում, ոչ էլ տեսահոլովակի էությունը։ Երգել հաստատ էր որոշել, բայց վերջին պահին մայրը ստիպեց որոշումը փոխել։ Թատերական ինստիտուտ ընդունվեց, բայց դասերին նորմալ չէր հաճախում։ Երկրորդ կուրսից արդեն նկարահանվում էր ֆիլմերում։ Հիմա Անին սերիալում գլխավոր դերն է կատարում։ Համոզված է, որ սերիալային նկարահանումները կարող են փոխարինել տեսական դասերին։ Գիրք կարդալն էլ միշտ կհասցնի։ Հիմա պետք է գործնականում հասկանալ մասնագիտության մանրուքներն ու հմտությունները։ Անի իսկապես այդքան չարաճճի ես եղել, թե գույները մի քիչ խտացված են։ Չէ, իրոք չարաճճի եմ եղել, բայց հիմա խոստովանեմ, որ տարօրինակ սեր եմ ունեցել դպրոցի նկատմամբ ու իրանք էլ ինձ են շատ սիրել, չգիտես ինչու։ Լկստված եմ եղել, բայց այն որ համով լկստված երեխեք են լինում, այդպեսին։ Ու տենց շարունակվեց ամենտեղ։ Կարևորը որ սպասում են եւ ժպիտով են ընդունում, դա խոսում է այն մասին, որ իսկապես սպասված աշակերտ ես եղել։ Հա, ու ես ճիշտն ասած չեմ մոռանում, այսինքն ամսվա կտրվածքով կարող 2-3 անգամ դպրոց գնամ ուսուցիչներից տեսնեմ, որովհետեւ իրոք շատ եմ սիրում դպրոցը, չգիտեմ, մարդիկ կան, որ չեն հասկանում ինձ, բայց այդպես է։ Ես հասկանում եմ քեզ եւ կիսում եմ քո այդ սերը եւ փաստորեն կարելի է ենթադրել, որ փոքրիկ արկածախնդրությունները ու մի փոքր խոլիգանությունները նույնիսկ մինչեւ հիմա քեզ հատուկ են։ Հա, սիրում եմ երբեմն տենց մանկանալ, որովհետև ի վերջո մանկանալուց լավ բան չկա, ինչքան էլ որ մեծանում ես, հոգով եթե մանուկ ես, ուրեմն երջանկություն է, եթե կարողանում ես մնալ, էլի։ Ինձ հետաքրքրում է ինչպես ես դու սովորել դպրոցում առհասարակ եւ կային առարկաներ, որոնք գերադասում էիր մեկը մյուսից կամ ընդհանրապես չէիր ընդունում։ Այսպես ասեմ, դպրոցում սովորել եմ նորմալ։ Մինչև 5-րդ դասան սովորել եմ գերազանց, այնուհետև թույլ եմ եղել ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա եւ երկրաչափություն դասերից, մնացած դասերը կարողացել եմ հասցնել 5-ի։ Չնայած ուսուցիչների սերը վայելելով նրանք էլ եմ 5 ստացել, բայց որ ասեմ կարողացել եմ սովորել լավ, սուտ կլինի, ուղղակի սիրել եմ, նշանակել եմ։ Այն ժամանակ լինում էր դեռ համակրանքով թվանշան ստանալ, հիմա մի փոքր դժվարացել է արդեն աշակերտների գործը։ Բախտս բերել է։ Քո ծնողները 17 տարեկանում են ամուսնացել։ Ինչպես ես միշտ այդ հարցին հետ նայում եւ ինչպես ես առհասարակ վերաբերվում այդ ամենին։ Ճիշտ ասած, միշտ ծնողներս միշտ ասում են մի բանի համար չեմ փոշմանում, որ դու կաս ու չգիտեմ, ինչ որ շատ լավ զգացողություն է երիտասարդ ծնողներ ունենալ։ Մամայիս հետ ընկերու եմ, ոչ մեկ չի հավատում, որ մամաս է, պապայիս հետ որ քայլում եմ, զանգում են, ասում են Անին նոր ընկեր ունի։ Այդտենց երիտասարդ են, հաճելի է, ընկերասեր, կարողանում եմ հետները կիսվել ավելի քան ընկերներիս հետ։ Չգիտեմ, երջանիկ եմ, որ երիտասարդ ու գեղեցիկ ծնողներ ունեմ։ Դու մի առիթով ասել ես, որ այն պահին, երբ զգաս, որ քեզ մոտ լավ չի ստացվում խաղալը, կդադարես։
Եվ ինչպես ես գնահատում քո ուժերը եւ կա ինչ որ մի մարդ, որի կարծիքը քեզ համար գերադասելի է այս հարցում։ Գիտես Գոհար ջան, կարծում եմ ամեն մարդ եթե ինչ-որ բան անում է, պետք է անի լավ, եթե չի անելու լավ, թերանալու է գործում, ավելի լավ է փոխի մասնագիտությունը կամ զբաղվի այն բանով, ինչը որ լավ կանի։ Ես այդպիսի մարդ եմ, համարում եմ, որ ամեն ինչ պետք է կամ լավ անես, կամ չանես ընդհանրապես, միջին չեմ սիրում։ Ծնողներիս կարծիքն եմ առավել գնահատում եւ լսում, որովհետեւ չգիտեմ, իմ ծնողները այնպիսին են, որ միշտ ասում են իմ թերությունը։ Երբեք չեն ասում, որ շատ լավ է, բայց երբեմն էլ ասում են, որ շատ լավ է, եթե ճիշտն է լինում։ Ուզում ասեմ, նրանց շատ եմ լսում, իսկ գործից մեջ բնականաբար ռեժիսորիս եմ լսում եւ ավելի հասուն տարիքի իմ գործընկերների։ Ֆիլմում նկարահանվելը քեզ համար երազանք էր, նպատակ, թե գործ, որն ունես այսօր եւ զբաղվում ես այդ գործով։ Կարելի ասել նպատակ, որովհետեւ երազանքներով չեմ ապրում ընդհանրապես, չեմ սիրում երազել։ Դու սկսեցիր նկարահանվել, երբ սովորում էիր Թատերական ինստիտուտի երկրորդ կուրսում։ Այդ ուսումնական ինստիտուտում արգելում էին ուսանողներին որևէ տեղ նկարահանվել, որովհետև մինչև չավարտես, չէ, այդպիսի դրված կա առհասարակ մեր բուհերում, մինչև չավարտես պետք չէ աշխատել։ Ինչպես էիր կարողանում այս ստերեոտիպը խախտել։ Ես ասես եմ կարծում, եթե ժամանակ 17-18 տարեկան էի, հա, եւ սովորում եմ Թատերական ինստիտուտում, որտեղից հետո արդեն պետքա գնաս դերասան ես դառնում, դերասանի կրթություն ես ստանում։ Եթե այդ ժամանակ, ասենք, չգիտեմ, ֆիլմերում պետքա 17-18 աղջկա դեր, տարեկան աղջկա դեր, ով պետքա խաղա։ Եթե սերիալներում եւ ֆիլմերում չխաղան դերասաններ, ովքեր խաղան։ Դրա համար ես նախընտրեցի ավելի շատ պրակտիկայի, հա, հետևել, քան, չգիտեմ։ Ես ասացի իմ դասախոսներին, որ ես գնալու եմ, նկարահանվելու եմ, այդպես։ Փառք Աստծո, այսօր լավ հարաբերությունների մեջ եմ իրանց հետ։ Իհարկե, ցավոք սրտի չհասցրեցի այդքան լավ հաճախել ինստիտուտ, որտեղ ժամանակս չէր ներում, բայց ես իմ որոշման տերն եմ։ Լավ, հիմա արդեն մի ժամանակ է անցել այդ տարիներից եւ բավականին փորձ ես ձեռք բերել, երբեմն չես զգում այդ ուսման պակասը։ Այդ ուսման պակասը ինձ թվում է ես ինքս կարող եմ լրացնել։ Ինչ կերպ ես փորձում այդ ամենը լրացնել, ինքնուսուցմամբ։ Երևի թե այո, ավելի շատ այդպես, հիմա կոնկրետ ֆիլմերով, հա, որտեղ ժամանակս չի ներում, ավելի շատ իմ պրակտիկայով։ Հետագայում արդեն կսկսեմ ինքս բաց թողածներս լրացնեմ։ Քո մասնագիտության ընտրության հարցում մեծ ներդրում է ունեցել քո մայրը։ Կարինե Ավանեսյանը, որը կարծում եմ ճիշտ ժամանակն է, որպեսզի հայտնվի այստեղ, եւս մեկ գեղեցիկ կին մեր տաղավարում նախ կզարդարի մեր հաղորդումը եւ բացի այդ էլ կպատմի բոլոր գաղտնիքները քո մասին։ Սիրով հրավիրենք այստեղ Կարինե Ավանեսյանին, Անի Երանյանի մայրիկին։ Բարև ձեզ։ Համեցեք։ Չեմ ուզում ասել Տիկին Ավանեսյան։ Ուղղակի ուզում եմ ասել Կարինե։ Ճիշտ եք։ Հետաքրքիր է, դուք փաստորեն Անին ծնվել է երբ դուք 17 տարեկան եք եւ միշտ ասում են, որ առաջին աղջիկը կարծես թե մոր վերջին տիկնիկն է։ Հա, հասունության տեսակետից։ Այ ինչպես եք գնահատում այդ տարիքում երեխա ունենալու այդ մեծ պարտավորությունը։ Շատ հետաքրքիր մի փաստ, որ ես 10-րդ դասանում դեռ խաղում էի տիկնիկներով, հետաքրքիր է ու իմ մոտ այդ մայրանալու եւ մայրական այդ ինստինկտը շատ հզոր է եղել։ Երբ որ Անից ծնվեց, ես անգամ խանդում էի, երբ որ կիսուրս, մայրիկս կամ ինչ-որ մեկը մոտիկանում էին իրան, ուզում էին ինձ օգնեն, ես չէի ուզում։ Ինքը իմ սեփականությունները վերջ։ Փաստորեն հենց կարելի ասել, որ հենց եղել է նաև վերջին, բայց արդեն կենթանի ու մեծ տիկնիկը։ Հա։ Մինչև այսօր էլ այդպես եք վերաբերվում նրան։ Չէ։ Որպես տիկնիկ չէ, որովհետև ինքը որպես մարդ այնքան Իմ աղջիկն է պարզապես ես շատ համեստ եմ չեմ սիրում գովել, բայց ինքը այնպիսի մարդ է, որ ես այսօր հպարտանում եմ, որ ինքը իմ աղջիկն է անկեղծ։ Իսկ դուք հենց այս ճանապարհն եք երազում ձեր աղջկա համար։ Քանի որ այդ ասպարեզից ոչ մի բան պատկերացում չունեի, շատ երազում էի։ Երբ որ իմ աղջիկը մտավ այդ ասպարեզ, հետո շատ փոշմանել էի, սարսափելի ձևով։
Հատկապես ինչից։ Ինչ դերձեց հիասթափեցրել։ Ինձ ոչ թե 10 պարեզը հիասթափացրեց, պարզապես մարդկանց շատ խնդիրների միջով ինքը անցավ, շատ չափից ավելի այս փոքր տարիքում ու շատ դաժան բաների միջով անցավ, պարզապես ես շնորհակալ եմ Աստծուն, որ իմ աղջիկը նենց հոգիա մեջը դրել, որ իմ աղջիկը շատ ուժեղ դուրս եկավ եւ կարողացավ ճիշտ հաղթահարի։ Ու ես հպարտանում եմ այսօր, որտեղ մարդ երբ որ մաքուր է, միևնույն է, ինչ ուզում են խոսան, բամբասեն, ինչ ուզում են անեն, չեն կարող իրան ոչ մի ձևով աղտոտեն։ Ու ես հպարտ եմ, որ Անի Երանյանը իմ աղջիկն է։ Տեսնում եք, գեներալի աղջիկը, ես պատկերացնում թե որքան շատ են քեզ այդպես դիմում, դուք գեներալի աղջիկն եք, հա, ինչ արձագանքներ ես լսում առհասարակ այդպես եւ դուք որպես մայր, ինչպես եք վերաբերվում եւ իհարկե ձեր քո հայրիկը, երևի գեներալ չէ, բայց Ձեր հայրիկը ճիշտ է, տենց պագոններով կարելի ասել գեներալ չի, բայց ինքը գեներալ է եւ առավել ավելին քան գեներալները։ Մայրդ նշեց, որ դժվարությունների միջով ես անցել եւ հաղթահարել ես, ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ այս ոլորտը իսկապես լի է դժվարություններով եւ հատկապես երիտասարդ աղջկա համար դրանք հաղթահարելը, երբ չունես համապատասխան ընկերներ գուցե, որոնք արդեն դրա մեջ են եղել, որոնք քեզ կարող են խորհուրդներ տալ կամ ընտանիքի անդամներ, որոնք արդեն եփված են այդ գործում եւ կարող են քեզ ճիշտ ուղղորդել, իսկապես շատ դժվար է ինքնուրույն կերպով քայլեր անել եւ փորձել ինչ որ բանի հասնել։ Ինչ ես կարծում, ինչքանով է քեզ մոտ եւ ինչ հատկությանը շնորհիվ է այդ ամենը քեզ մոտ ստացվել։ Չգիտեմ, ես միակ բանը, որ կյանքում չեմ սիրում, երբ որ խաբում են, ու ճիշտն ասած, երբ որ կյանքին նայում ես բաց աչքերով, այսքան այնպեսին ինչպեսին, որ ինքը կա, կարողանում ես ավելի հեշտ անել այդ բոլոր բարդությունները։ Բնականաբար բարդությունները մեր կյանքում ամեն օր, ամեն տեղ կարող են առաջանալ։ Ուղղակի պետքա չգիտեմ, շատ սիրով ու ոչ չարությամբ անցնել դրանց միջով։ Ու այդ դեպքում արդեն ամեն ինչ քո մոտ լավ կլինի, կարող է հոգիդ հանգիստ լինի։ Բայց այդ ուժը, որ գտել ես քեզ մեջ եւ փորձում ես հաղթահարել, ինքը միշտ ամեն հարցում ուժ որ տալիս է, այդ մաման է։ Ու նենց լավ է տալիս այդ ուժը։ Եվ դուք համակերպվեցիք, մի կողմ թողեցիք այդ նախնական հիասթափությունը եւ ոչ թե համակերպվեցի, պարզապես մենք քրիստոնյա ենք, մենք չպետք է չարանանք, մենք չենք սիրում բան ասել, ուրիշների կյանքով ապրել, մենք ձգտում ենք պարզապես հաղթահարել այդ դժվարությունները։ Մենք ինչից ենք նեղվում, որովհետև մենք անում ենք ժողովրդի համար, իսկ ժողովուրդը չի գնահատում մեր ազգի դերասաններին, երգիչներին, այլ գնահատում է ուրիշ երկրների դերասաններին ու իրենց համար ամեն ինչ նորմալ է։ Դա միակ վատ բանը մեր համար, որ ուղղակի ափսոսում ենք, էլի։ Լավ, մեծացել ես հայրիկից հեռու։ Նա հիմա իր երկրորդ ընտանիքն ունի, բայց հասցնում ես շփվել եւ լրացնել այդ բացը։ Հա, իհարկե հասցնում եմ, ինքը երբեք չի թողնում, որ ես իրան կարոտեմ կամ զգամ, որ ինքը հեռու է, որովհետեւ տարվա մեջ, տարվա կտրվածքով կարող է մի 6-7 անգամ կամ ասենք 2 օր ազատ ունենամ, գնամ պապայի մոտ կամ ինքը 2 օր ազատ լինի գա։ Իսկ հեռախոսով բնականաբար միշտ կապը պահպանում ենք։ Դիտում է սերիալը։ Չէ, հա, չի դիտում։ Չի դիտում։ Բայց այնտեղ ցույց են տալիս, գիտի՞š ամերը։ Հա, բայց չի դիտում, չէ։ Ինքը չի ուզում, որ ես նկարվեմ, երևի դրա համար չի դիտում։ Ինքը միշտ ինձ առաջարկում ասում, արի իմ մոտ մի հերիքա նկարվես, դե հերիքա բան, ասում չէ, ես ասեմ սիրում ես կանեմ։ Ամեն դեպքում եթե կանչում է եւ կար նման փուլ, երբ դու պետք է մտադրություն ունեիր մեկնելու Մոսկվա, բայց ձեր համատեղ որոշմամբ հիմնականում մայրիկի իհարկե ազդեցությամբ դու մնացիր այստեղ եւ ընտրեցիր այս ճանապարհը։ Հիմա չես փոշմանում եւ Չէ, իհարկե չեմ փոշմանում։ Ես կարծում եմ, որ չի կարելի երբեք արածների համար փոշմանել, կարելի է չարածների համար փոշմանել, բայց բնականաբար եթե չես արել, ուրեմն Աստված այդպես է կամեցել։ Ինձ թվում է բարին սեր, ես շատ ուրախ եմ, որ չեմ գնացել, եթե անկեղծ, որովհետեւ ես սիրում եմ իմ աշխատանքը, իմ առօրյան, Հայաստանը վերջի վերջո, իմ Երևանը, որովհետև այս վերջերս հասկացա, որ չեմ կարողանում մի շաբաթից ավել ուրիշ երկրում մնալ։
ահավոր կարոտում եմ։ Այդ էլ հիմա ինչ որ մոլի նոր բան է մոտս առաջացել, երբեք չի եղել։ Երևանի նկատմամբ կարոտը։ Ահավոր կարոտ եմ ունենում։ Կարծում դա շատ ժամանակ աշխատանքին շատ ժամանակ տրամադրելուց է։ Երևի։ Երբ պարզապես չես կարողանում ուղղակի հանգիստ լինել եւ վայելել քաղաքը։ Աշխատանքում բոլորս իհարկե տեսնում են քեզ, հետաքրքիր է ինչպիսին է Անին տանը եւ առհասարակ ինչ նախասիրություն ունի տանը։ Ես Անին տանը լինում եմ առավոտյան, երբ որ քնից արթնանում եմ, ու գիշերը երբ որ գալիս ա տուն քնելու։ Խոհանոցից հեռու ենք, թե Վայ, չէ, բա ինքան ընդհանրապես տանը չի լինում, բարիք ջան։ Ինձ այսպես ասեմ, հա, մաման ընդհանրապես չի թողել երբեք ինչ որ բան անեմ։ Ասենք ես արել եմ, եթե ցանկացել եմ տենց ինչ որ փոքր բաներ, բայց մինչև օրս, սենց ասեմ, անգամ որ գնում եմ տուն, մաման ինքն է ինձ հաց կերակրում այսպես։ Տենց ինձ երես է տալիս։ Դե երես տալը որ նա հոգնած ա գալի, մեղքս գալիս։ Ես տանը լկստված Լավ, էլի լկստված աղջիկ չես էլ ես։ Անի, ովքեր են քո մտերիմ ընկերները եւ ինչ առհասարակ ինչ սկզբունքով ես քեզ ընկերներ ընտրում։ Դժվար հարց էր։ Ես շատ ընկերասեր մարդ եմ ու կարող եմ ասել, որ մեկ-մեկ այդ շատը խանգարում է, որովհետև կան մարդիկ, ովքեր քո պես նվիրված են, բայց երբեմն նենց կարող են հարվածել քո հարազատ մարդիկ, որ ուղղակի այնքան ցավոտ է, ոնց որ ընտանիքիցդ ինչ-որ մեկին կորցրած լինես։ Ես այտենց եմ ընդունում ընկերությունը։ Եղել է նման բան։ Շատ է եղել, հա, դեպքեր շատ են եղել, բայց փառք Աստծո ունեմ ընկերներ, ունեմ անցյալ, որովհետև եթե մարդը իր անցյալում չունի ընկերներ, ասենք ուրեմն ինքը չունի ոչ մի կենսագրություն, ես այդպես եմ կարծում։ Նրանք մանկությունից եկած Մանկությունից ունեմ ընկերներ, այո, ունեմ 11, 12, 13 տարվա ընկերներ, որոնց շատ եմ սիրում։ Բնականաբար հիմա էլ անընդհատ ես սիրում եմ ընդհանրապես նոր ծանոթություններ, բայց ունեմ լավ ընկերներ ու ուրախ եմ, որ ունեմ։ Լավ, ես հասկացա, որ իհարկե տարբերությունը տարիքային ձեր մեջ այդքան էլ մեծ չէ, ինչպես նշեց մեր պրոդյուսերը հաղորդումից առաջ, դուք կարող եք նույնիսկ քույրեր լինել, հետաքրքիր է ձեր հարաբերությունները, փոխհարաբերությունները, որպես քույրեր, թե ընկերուհիներ, թե մայր, դուստր։ Ես այսպես ասեմ, առաջնային որպես ընկեր, մարդ, որ կարող ենք իրար ուղղակի հասկանալ ամեն հարցում։ Այնպիսի բաներ կարող ենք իրար հետ կիսվել, որ անհնար է ինչ-որ ծնող եւ երեխա հարաբերություններում, շատ մարդիկ անգամ չեն պատկերացնում։ Ես այնքան ուրախ եմ, որ իմ ընկերներից, ընկերուհիներից շատերը ու հիմնական մասը միշտ իմ հետ չի կիսվում, իմ հետ չի խոսում, գալիս են մեր տուն, մամայիս հետ, ես կարող եմ գամ տուն, տեսնեմ ընկերներից ինչ մարդ է տանը նստած, մամայիս հետ կիսվում։ Ուզում ասեմ, այդ հարցում էլ է բախտս բերել, ինձ թվում է իմ բախտը բերել է ընդհանրապես ամեն հարցում։ Լավ, դուք հասկացա, որ շատ ընկերասեր եք եւ այդ ընկերասիրությունը երևի հենց Անի ժառանգել է ձեզանից եւ ընկերություն եք անում նրա ընկերուհիների հետ եւ պատրաստ եք նրանց էլ որպես ընկեր խորհուրդներ տալ։ Ես կուզեի հասկանալ, թե ինչ խորհուրդներ եք դուք տալիս Անին առհասարակ տղաների ընտրության հարցում։ Ոյ, ես շատ խիստ եմ։ Ես նախ եւ ընկեր եմ, եւ ընկերուհի եմ, ամեն ինչ, բայց ես շատ խիստ ծնող եմ։ Ու չեմ թաքցնում ու բոլորը դա գիտեն։ Տղաների մինչև այս վերջի էտապները ընդհանրապես ես դրա մասին չի ուզում լսել, ոչ թե որ ես էգոիստ մայր եմ ու իմ աղջիկը պետք է տանը մնա, ոչ։ Պարզապես իմ համար միշտ ինչ որ մարդիկ քիչ են եղել, ասում են Ան, ինքը լավն է, բայց ես չեմ էլ ուզում անգամ կողքով։ Դե ինքը դեռ երեխա է, Գարիկ ջան, որտեվ փոքր տարիքում սխալները հենց այդ ժամանակ են լինում։ Ես ցկտել եմ, որ ինքը երբեք ճիշտ է, իմը սխալ չի եղել, ես էլ եմ ասում, որտեվ ես այսօր ունեմ Անի։ Ինչի համար ամեն Աստծո փառք եմ տալի Աստծուն, բայց ես ուզել եմ, որ ինքը համ ունենա իր ցակուկներին, համ ամուսին ունենա եւ ամեն ինչը համատեղի։ Այնպես է, որ տենց լուրջ չեմ էլ սիրահարվել։ Հա, ու իր կյանքում տենց բան չի եղել, էլի, որ տենց ինքը շատ լուրջ սիրահարվի եւ այլն եւ այլն։ Դե վերջերս ամեն դեպքում գուցե բամբասանքներից եւս մեկն էր, թե իրականություն էր, ամեն դեպքում Անի Երանյանի անունը շոշափվում էր մի տղայի անվան հետ եւ ես այնքան եմ փոշմանում, որ շոշափվեց, որովհետեւ
որոշեցի դրանից հետո ընդհանրապես անձնականից մասին չխոսել, որովհետև հասկացա, որ դա սխալ էր։ Ես ուղղակի փորձեցի շատ անկեղծ լինել իմ երկրպագուների հետ, բայց պարզվեց, որ դա սխալ է, որովհետև անընդհատ ինչ որ ավելի վատ խոսակցություններ, դրա համար հիմա որոշել եմ լռել ու ընդհանրապես չեմ խոսում։ Ախր Աննա ջան, ինչպես կարելի է երկրպագուների հետ այդ հարցում անկեղծ լինել, չէ՞ որ դու կկորցնես նրանցից մեծ մասին։ Չէ, չեմ կորցրել պատկերացրու։ Ուրեմն դա շատ լավ է եւ կարծում եմ, այսինքն հիմա Անի Երանյանի սիրտը ազատ է։ Չէ։ Չէ։ Դա այն թեման է, որ մենք Հա հիմա այն բանը, երբ անկեղծ ես երկրպագուների հետ։ Չէ, անկեղծ եմ, իմ սիրտը զբաղված է ու վերջ։ Եվ վերջակետ։ Եվ վերջակետ։ Ամեն դեպքում ինչպեսին պետք է լինի, ես պետք է այդ հարցը տամ, ինչպեսին պետք է լինի տղամարդը, որը գերի Անի Երանյանի սիրտը։ Ես այսպես ասեմ, հա մի քիչ ուրիշ պատասխանեմ հարցիդ։ ինտրիգային։ Չէ, Անի Երանյանի կողքի տղամարդը այնպեսին պետք է լինի, այնպեսին կա, որ տանը մաման ասում է, «Նենց լավն ես, հենց լրիվ ուրիշ ես»։ Երեխեք ասում են, «Ան, բայց դու լրիվ փոխվել ես»։ Այդպեսին, որ ինչ որ մեկը կարողացել է ինձ ինչ որ դեպով փոխի։ Աչքերի փայլը նկատելի է։ Ինքը շատ է փոխվել։ Դուք առարկություններ չունեք։ Ոչ։ Բախտդ բերել է, Անի, այս հարցում էլ է բախտդ։ Բախտս այնքան է բերել։ Ես տենց ազդում եմ, ես ընդհանուր առմամբ ցկտում եմ օգնեմ, բայց ես կյանքում չեմ ասի սենց պետք է լինի ու վերջ, որտեվ ինքը այնքան խելացի ու հասկացող անձնավորություն է, ես միշտ թողում եմ վերջում իրա ցանկությունով լինի, ինքը հասկանա ինչ է ուզում։ Ես չի որ ասում եմ վերջ, ես չեմ ուզում, պետքա չլինի։ Չէ, խորհուրդ ու ինքը գալիս է դրան, ինչի համար եմ ես վերջ ասել ու շատ լավ է որ ինքը գալիս է, թե չէ ես երբեք ինձ թույլ չեմ տա։ Ինքը մարդ է, չէ, ու շատ խելացի։ Ես երբեք իրավունք չեմ վերապահի ինձ։ Հիանալ այդուխ բոլոր մայրերը ձեզպես քաջարել են եւ ուշ տան եւ ոգեվորեն իրենց երեխաներին, իսկապես դա շատ կարեւոր է, երբ ծնող երեխա հարաբերություններում ծնողը ոգև շնչում եւ ուժ է տալիս, որպեսզի երեխաները գովելով առաջ գնան։ Իրոք շատ կարևոր բան է, որովհետև, չգիտեմ, կան երեխաներ, ովքեր իրոք իրենց ծնողների կողմից ուշադրություն չեն ստանում, չեն լսում, որ դու սիրուն ես, լավն ես, շատ լավ ես անում ես, այդ շատ կարևոր է, բոլորիս համար շատ կարևոր է։ Իհարկե, ամեն ինչն էլ չափի մեջ է կարևոր ու գեղեցիկ։ Եզրափակելով մեր զրույցը ես ունեմ բլից հարցեր։ Պատրաստել եմ եւ կուզեի շատ արագ եւ անկեղծ, բայց անկեղծության չափը դու որոշիր, ամեն դեպքում ես ակնկալում եմ անկեղծ պատասխաններ։ Համաշխարհային ֆիլմերից որ ֆիլմի հերոսուհուն կուզենայիր դու մարմնավորած լինեիր։ Ոյ, ես ինչ չեմ մտածել, գիտես, հետո ութեմ։ Քեթրին Զետա-Ջոնս։ Ինչն ես գնահատում ու փայփայում քո մեջ։ Սերը ու անկեղծությունը շրջապատի նկատմամբ։ Լավ, որ հատկությունից ես պատրաստ հրաժարվել։ Խանդից։ Կստացվի։ Չէ։ Ինչն է քեզ հունից հանում։ Չգիտեմ։ Օգնեք։ Դժվար եմ, սոտ եմ։ Ինչն է քեզ անսահման երջանկացնում։ Անկեղծությունը։ Կա երազանք, որին դեռ պիտի ձգտես։ Չէ։ Իսկ որն է քո գտնված երազը։ Իմ գտնված երազը, ես ամեն օր եմ գտնում իմ երազը, որովհետև ինձ համար դա երևի թե երջանկություն է։ Իսկ երջանկություն ու սեր կարող ես ամեն օր գտնել եւ ընտանիքում եւ ընկերներիդ մոտ եւ գործիդ մեջ։ Ինձ թվում է այդ ես գտել եմ իմ գտնված իմ երազը ու ամեն օր գտնելու եմ մի նոր երազ։ Շնորհակալություն, այսպեսին էր Անի Երանյանը, սերիալի տեսախցիկներից կադրից դուրս անկեղծ, հոգատար ու նաև սրտացավ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Եթերում գտնված երազներ։